Պատանի դհոլահարների նվագակցությամբ քարոզարշավը Գյումրիում շարունակում է Եվրադաշինքը։ Գյումրեցիների տրամադրությունները դրական է գնահատում Եվրադաշինքի ավագանու ցուցակը գլխավորող Լևոն Բարսեղյանը։ Մեզ լավ են դիմավորում, ճիշտն ասած, լուսամուտներից բացում, ասում են՝ տվեք այդ բաները, բուկլետները։ Ամենահայեցակարգային հիմնական անելիքը արդյունավետ կառավարում ապահովելն է։ Դա շարքային քաղաքացուն շատ բան չի ասում, շատ բան չի տալիս, բայց որպեսզի մնացած դրույթները կարողանանք նորմալ իրականացնել, մեզ իսկապես արդյունավետ կառավարման համակարգ է պետք։ Եղած համակարգը կատարելագործել, թափանցիկ բաց կառավարում։ Մեր ծրագրում այս բուկլետի մեջ համառոտ է գրած, իսկ համացանցում դրված է ծավալունը, որի մեջ մարդիկ մանրամասն կարող են կարդալ, ծանոթանալ։ Մենք նախկինում իշխանություն չենք եղել, մենք չենք տաշել, քերել, քաղաքը տարել, լցնել տագներս, եւ հիմա այս ներկա նախկին արհեստական անայլընտրանք իրավիճակում մենք մարդկանց իսկական ընտրություն ենք առաջարկում։ Մարդիկ, որոնք վաղուց երբեք գրեթե վաղուց գոնե չէին մասնակցել ընտրություններին, ասում են, որ եթե չմասնակցեիք, մենք ընտրությունների չէինք գնալու։ Ահա սա է ընդհանուր տրամադրությունը, մի շարք ուրիշ խնդիրներ էլ կան։ Մեր քարոզչական լեզուն զուսպ է, համեստ է, քննադատում ենք, երբեմն թունդ ենք քննադատում, իսկ վիրավորանք, զրպարտություն, ատելության խոսք չենք օգտագործում, ինչը կոչ ենք անում անել նաև մնացած թեկնածուներին։